Կարծես թե այս մեքենայով են ուզում տեղափոխեն Լիլիթին, որտեղ մի քանի կանայք էլ եկան հենց այս մեքենայով, փորձում են երևի տեղափոխել դատարան։ Գալիս են։ Հա, դե ոչինչ, հեսա մենք հետ գնանք։ Հեսա մեքենան, դարի հանցագործ են բռնել, նայեք։ Տեսեք, մայրն է այստեղ Լիլիթի Ավետյան և ես եմ։ Ինձ դեռ չեն ներգրավել որպես փաստաբան, օրենքի կոպիտ խախտմամբ, այսինքն ամեն ինչ արվում է, որ Լիլիթ Աղետյանը ճնշվի, զրկված լինի նաև պաշտպանական իրավունքից, բայց այս հիմարները, անգրագետները, թերուսները, տգետները, սրիկաները չեն իմանում, որ այս իրենց ամեն մի ապօրինի գործողությունը բողոքարկվելու է, այնպես է բողոքարկվելու, որ իրենք չեն էլ պատկերացնում։ Ժամանակին մեկն էլ կար, իրեն դրել էր չգիտեմ ինչի տեղ, հետո հայտնվեց բանտախցում, նույն ձև ինչ որ ինքն էր արել ուրիշների նկատմամբ խոշտանգել էր, իրեն էին խոշտանգել։ Տեսեք, այս ոստիկանության այդ Գյումրիի Մուշ բաժինն է, Մուշի բաժին է կոչվում։ Նայեք։ Ոստիկանության գլխավոր վարչության Մուշի բաժին։ Ափսոս Մուշ անունը, որ այս տեսակի ոստիկանության վրա են կպցրել։ Կկանչեն, կկանչեն։ Մենք մինչև իրանք տանեն, այնտեղ տեղավորվեն և այլն, մենք էլ այնտեղ կլինենք։ Տեսնենք էդ ով է այդ համարձակ դատավորը և ինչ որոշում է կայացնելու։ Քննիչը Միքայել Ավետիսյանն է, լավ հիշեք, այս քննիչը նույնպես դատվելու է իր բազմաթիվ ապօրինությունների համար։ Չիչոյան, ինչ ես կարծում, դու չես լինելու այս վիճակում։ Ում հետևից, ով ա գալու հետևիցդ։ Աննա Վարդապետյան, քո հետևից ով ա գալու։ Չգիտեմ, ծնողներ ունես, որ տարեց ծնողներդ գան քեզ պերիդաչի բերեն։ Աբովյան քրակատարողական հիմնարկ։ Որ այս խուլիգանության հետևում կանգնած ես, աչքերդ փակել ես խուլիգանության վրա։ Զեկույցներ ես ներկայացնում դատախազ լինելով, իբրև թե ազգային ժողովում, բա մի հատ զեկուցի։ Էս ո՞վ է այս քննիչ Միքայել Ավետիսյանը, ով է Չիչոյանը, որ Լիլիթ Աղեկյանի տուժողն է, մեծ մարզի դատախազը տուժող է դարձել լրագրողի գործունեությունից, հա? Որ նամակ ա գրում, ասում է, չէ, ես տուժող չեմ։ Բայց իրան տուժող ա ճանաչել, ով ա ճանաչել տուժող, ինչ որ մի հատ քննիչ։ Այդ ձևի գործ մեղադրանքներ եք, հա, հաստատում ուղարկում դատարան։ Էդ ա ձեր մակարդակը։ Էդ ինչ մակարդակ ա։ Էդ որտեղ եք էդ մակարդակը դուք ստացել։ Երևի Նիկոլի ասած ՆԿՎԴ-ի պադվալներում։ Էդ ա մակարդակները ձեր։ Հարգելի լրագրողներ, ովքեր որ հետևում են այս գործընթացին, Տեղեկացնեմ ձեզ, որ հիմա այստեղից մոտավորապես մի 10 րոպե է տևելու տեղափոխումը ավտոմեքենայով։ Տեղափոխելու են Շիրակի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի շենք, Գյումրի նստավայր։ Դա Անկախության հրապարակում է գտնվում, այնպես որ եթե շահագրգռված եք և հետաքրքրված, կարող եք գնալ դատարանի մոտ, այնտեղ հավաքվել, մենք հեսա այստեղից նույնպես կգանք այդտեղ։ Լիլիթին կտեղափոխեն, մենք էլ կգանք։ Տեսնենք այդ համարձակ դատավորը ով է, որ արգելանքի տակ գտնվող, հեսա շուտով 24 ժամը կլրանա Լիլիթ Աղեկյանի արգելանքի տակ գտնվելու, և նրա տարեց մայրը, ով նաև Լիլիթի կարիքը ունի, որովհետև նրանք միասին են ապրում, տարեց մայրը ամբողջ գիշեր անցկացրել է ոստիկանություն, քննչական կոմիտե, հիվանդանոց, դատարան, էլի ոստիկանություն, հետո տուն, հետո ինչ-որ հիգիենայի պարագաների տրամադրում։ Դուք պատկերացրեք 77-ամյա կնոջը ոնց է չլել Չիչոյանը և Աննա Վարդապետյանը։ ԿԳԲ-ի պադվալներում լավ դասեր են առել։ Ոչինչ, այդ ԿԳԲ-ի պադվալները Նիկոլը ձեր համար է բացել։ Շուտով կհանգրվանեք այդ պադվալներում, իսկական ձեր տեղն է, ձեզ սազող վայրում։ Տեսեք, իրանց համար, իրանց սև գործը անելու համար ամեն ինչ ունեն։ Ես չգիտեմ, էս ինչ ավտոմեքենա է, ում է պատկանում։ Ամենայն դեպս ռուլին ոստիկան է։ Ղեկին նստած է ոստիկան։ Ղեկը ոստիկանի ձեռքում։ Այս ոստիկանն է տեղափոխվում Լիլիթին։ Ինչ-որ կանայք են ներս մտան, նրանք էլ ուղեկցողներն են։ Այս ոստիկաններին աշխատավարձ են տալիս, նրանք էլ գլուխները կախ, ինչ ասես անում են։ Այս սրանով էլ պահում են այս ռեժիմը։ Իրանց որ հարցնես, իրանք անմեղ են, իրանք սուրբ են, իրանք ինչ անեն, իրանք օրենք են պաշտպանում, բայց իրականում թուրք են պաշտպանում։ Թուրքական ծրագիր իսկական։ Ես իմ էջի վրա տեղադրեցի Լիլիթ Աղեկյանի հարցազրույցը, վերջերս տրված։ Այդ հարցազրույցը ասում է Շարիկովը ոնց քնում, բեկանում է, չի կարողանում մարսել։ Հարցազրույցը վերաբերում էր երկրին և նաև Գյումրիին և նաև այս ՔՊԻ այստեղի տապալմանը։ Հեսա, տեսեք, Լիլիթին բերում են։ Նայեք, հեսա, հա, Լիլիթ ջան, ոնց ես։ Պաշտպանություն, պահ Նիկոլին և նիկոլիզմին։ Չիչոյան Արմինե Սուքիասյանի հետ պատասխան եք տալու։ Ես գործ եմ կարել։ Տիկին Փոստանջյան, որ ես դատարանում Դու կպահանջես դատարանում, որ ես ներգրավեմ, որ քեզ ապօրինի զրկել են պաշտպանական իրավունքից։ Անպայման կպահանջես, իրանք իրավունք չունեն արգելել քեզ ունենալ պաշտպան։ Կպահանջես անպայման։ Տեսեք, ինչ ձայնային ազդանշաններով տանում են Լիլիթ Աղեկյանին։ Լավ, մենք էլ հիմա գնանք դատարան, այնտեղից նորից ուղիղ եթեր կանեմ ձեր համար։